Այսով կա թեկնածություն ա դրել։ Հեսա։ Թեկնածություն դնելը ո՞րն ա։ Լյովա ջան, ի՞նչ կա կյանքիդ մեռնեմ։ Դու կամերա ունես, չէ՞։ Լա, ցավդ տանեմ, լա այդ կամերան վեկալ արի, էլի։ Արի լա կյանքիդ մեռնեմ, արի։ Կյանքիդ մեռնեմ։ Լա նստի, լա անցի նստի։ Դե գիտես, չէ՞ որ ընտրություն ա, բան ա, այսին, ով ասես թեկնածություն ա դրել։ Հիմի ուզում եմ ես է դնեմ։ Հա։ Այդ քու կամերով դու Instagram-ից բանից լավ ես։ Հա։ Նկարենք, կյանքիդ մեռնեմ։ Դու էլ այդ հարցերով կզբաղվես, հետո մի բան կլի քեզ գործի կտեղավոր։ Չէ, չէ, քեռի ջան, չէ, ես Ալա նստի։ Չէ, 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 ես ապասնի բաներ չեմ նկարում։ Ալա նստի, ի՞նչն ա ապասնի, արա քեռու մարդ, դու չգիտես որ ապասնի բան չկա լա։ Ես ծնունդ, կնունք, գենդեր փարթի, ես ազնիվ բաներ եմ Հա, նկարում, էլի, կյանքիդ ես մեռնեմ, տենց լա բան կե։ Չէ, չէ, Հա, հա, էս էլ ա գենդեր փարթի, սպասի լա։ Նկարում եմ, ժողովրդին ուղերձ ունես։ Հա։ Ո՞րն ա քո գաղափարախոսությունը։ Առաջի հերթին։ Մեր էն հին ձևիդ եմ սարքի, կյանքիդ մեռնեմ, որ սովետական էլի, ակուրատնի, ջան ասենք, ջան լսենք։ Ահա, նտել քեզ բան, ինչ են դե, կարգախոս։ Քեռի, բայց որ ուզում ես ընտրություններին մասնակցես, դու բայց պետք է կուսակցություն ունենաս, ներդրում ա պետք Աբա ցավդ տանեմ։ Պլակատ պետք է սարքենք, գովազդ պետք է միացնենք, Ալիլտի, վերերիվ պետք է ալիլտի, անենք։ Ալիլտի։ Սաշա ջան, Привет, дорогой! Как дела? Саша ջան, с важным делом тебе позвоню. Сейчас с другом сидим, хотим этот переворот делать. Как это сказать? В выборах участвовать. Да, да, да. Нам не нравится, да, хотим как в России делать. Да, конечно, порядок, да. Просто слушай, есть одно дело, для чтобы начать, нам немножко деньги нужны. Можешь немножко скинуть? Немножко скинуть, мы потом, когда власть, этот, у нас будет власть, мы с процентами тебя кинем, дорогой. Ահա։ Էդ է փողը։ Լյովա ջան, կյանքիդ մեռնեմ։ Դու գիտես որ Ջանքերին ում զանգի, ցավդ տանեմ։ Ջանքերին ում էլ զանգի, պրոբլեմ չունի։ Կյանքիդ մեռնեմ, մեզանից լավը տի իշխի, ախպեր։ Հա, բա էլ ինչ կա։ Ոնց գործի են։ Լյովա, քու գործը սա ա, ցավդ տանեմ, ոնց գործի են։ Բայց ինչ պտի անեմ, ինձ որ հարցեր տան, ինչ տեմ պատասխանի, այ կյանքիդ մեռնեմ, դու պտի ստելն էի, որ ինձ օգներ այդ հարցերով, մեռնեմ քեզ։ Դե այդ փողը էսա անդեից կհվաքեմ, էլ ինչ անեմ դե։ Լավ, լավ, Լյովա, հա, գլուխս տարար, լավ, կյանքիդ մեռնեմ։ Հա, լավ, մտնեմ թե ամ ինչ եմ ամ, լավ։ Բա լուծես, կյանքներիդ մեռնեմ։ Եկել եմ ձեզ իմ ծրագիրը ներկայացնեմ, կյանքներիդ մեռնեմ։ Ես ուզում եմ այս սովետական կարգերը հետ բերեմ, որ սաղիս համար լավ լինի։ Սաղով կպնենք, լավ ապրենք։ Ցավներդ տանեմ։ Մեզ այդպես բան չասեք, չենք ուզում։ Խի։ Սովետական կարգերից փախանք, էլ ուզում եք տանեք սովետական կարգերը։ Հա ինչ կլի, լավ չէր են վաղ ցավդ տան։ Ջահելները գնում են, ես իմում են ընտրում։ Էսա ձեզ է համով բաներ են բերել, իրար հետ հաստենք ուտի։ Թոշակներն ես բարձրացնի տեմ, ամեն ամառ գնաք Սոչի հանգստանաք, ցավներդ տանեմ։ Լյովան էլ գոնե կարող է։ Էս դու կարող ա իրար մեջ բաժանեք, ցավներդ տանեմ։ Կյանքներդ մեռնեմ, դե ով ինչով կարող ա, օգնեք, էլի, որ Օգնեմ։ այդ թղթաբանության հարցերը լուծենք։ Եկեք օգնենք։ Մի բաբինո զառնեի կարամ չծխեմ, բայց այդ գործի համար Այ քու կյանքին մեռնեմ։ Ես էլ ձեր մեջքին եմ կանգնած, ձեր թիկունքին, լավ տիլի սա։ Ձեզ էլ պաշտոն կտամ։ Ձեզ ինչ ա, ասենք, օրինակ դուք ինչ մասնագետ եք։ Ահա, խնդրեմ, մշակույթի նախարար, Մի պաշտոն էլ ինձ տվեք, էլի։ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար, խնդրեմ, հա, պատրաստի։ Համաձայն եմ լիովին։ Գրքի հեղինակ եմ։ Հայ ժողովրդի համար այբուբեն եմ գրել։ Այբուբենը Մեսրոպ Մաշտոց չի գրել, կյանքիդ մեռնի։ Ես զինվորական եմ եղել։ Հա։ Իմ ոնց անենք։ Դե ավտոմատ պաշտպանության նախարար գնացիր էլի, կյանքիդ մեռնի։ Ինչ մնացել։ Բան չմնաց, համարյա բոլորը բաժանեցի։ Էլի, մնաց տրավի գծերը գցես, որ ես կարողանամ եթամ դրանք։ Դե կընտրեք, չէ, վերջում չեք քաշի։ Չեք քաշի, չէ։ Հուսս դուք եք ցավները տանեմ, կյանքներիդ մեռնի։ Չենք քաշի, մենակ դու մեզ չքաշես։ Դուք իմ հույսն եք, ես է ձեր հույսն եմ, կյանքներիդ մեռնեմ։ Ջան ասենք, ջան լսենք։ Մապրեք, ըհը։ Ըհը։ Ապրեք, ապրեք, ապրեք։ Ավելի վատ երաժշտ տեսա չէի լինի։ Չի էլ կյանքիդ մեռնեմ։ Դու իմ ինչ ունես, այդ ցավդ տան։ Արի կյանքիդ մեռնեմ։ Արի լանստի։ Արի։ Սաշա։ Սաշանա։ Սաշա, կյանքիդ մեռնեմ, արա։ Մենակ հինդի։ Կյանքիդ մեռնեմ, էս մեր ախպերն ա։ Հա։ Առաքի չա, էլի ցավդ տանեմ։ Հիմի բան եմ, նա լցրա դու, էլի, լցրալ ա։ Ատքան մի լցրա, դու տնական չէ։ Սովոր չի, նա խամ մարդ ա։ Do you speak English? Լիքը շրջապատ ունի, ստե ցավդ տանեմ։ Մեզ ընտրություններին օգնի, կյանքիդ մեռնեմ, ընդեից մարդ մուտ բերին, բան անի։ Քեռի, լավ էլի։ Կյանքիդ մեռնեմ։ Այս մարդը ուրիշ ազգի մարդ ա, ինքը Ինչ կապ ունի, քաղաքացի չի հանրապետ։ Let's try again։ Ահամփերի արա ու անշնորհ չես, այ կյանքիդ Քեռի, չէ, մեռնեմ։ հանգիստ, հանգիստ, Չհասկցա, իրա նոր հետ խմի։ Չէ, նոր խմի, գլխի է, գլխի է։ Էս կտան, էս կտա ձեր տղեքին, ցավդ տանեմ։ Չէ, բայց դու լսի ինչ ասա։ Կյանքիդ մեռնեմ, कोई बात नहीं है, तुम प्राइम मिनिस्टर हो जाएगा, ओके? Всё, կյանքիդ մեռնեմ։ तो ठीक है ब्रो। Մեռնեմ քեզ, արա։ Լասա ջան, քեռի։ हिंदी बोलो, हिंदी बोलो। Ինդի բոլոն ո՞րն ա, արա։ Ա քեռի, հարփիտի գնատի շուրտի գա մոտոյով էլի։ Ատոշնի տիլի ցավդ տանեմ։ Թող հվաքի մի 20-30 հոգի։ 20-30։ Հա, ձեն էլի ցավդ տանեմ, մեր տան վրա կգրանցեն, կյանքիդ մեռնեմ։ Թող կգան սիրուն ակուրատ ընտրություններին։ Քեռի, ապաստին բաներ ես անում, էլի, չէ, տենց չեն անում, էլի։ Էս էնա խմող տղա է ակուրատ։ Խմող մարդը վատ մարդ չի լինում։ Չգիտեմ, ես որ ասեմ քեզ, կարաս դու իրան ասես։ Այս իրան արդեն ինչ պետք է ասել եմ, ցավդ տանեմ։ Մարդ չիմանա։ Մարդ तुम क्या बोलता है, मेरा समझ में नहीं आ रहा है भाई। हिंदी से बोलो, मैं हिंदी जानता हूँ। Անջան շատ ա խմում ես մի քիչ լարվում եմ, քեռի։ Ամի լարվի, կյանքիդ մեռ։ Սա հնդի կարա հնդեվրոպական լեզվանտանիքից ա, ցավդ տանեմ։ Մենք էլ ենք հնդեվրոպական, ինքն էլ։ Էս է խմեն, կյանքիդ մեռնեմ, հայ ժողովրդի կենացը, ցավդ տանեմ։ Իջի մի հատ էս տակի խանութը, Հա։ Ջանքերու անունով մի հատ արավ, Չէ, քեռի, չէ, չէ, ես փող չունեմ մոտս, ինչ։ Փողով չեն իսա, այդ էտրմասն ես, Ջանքերի գրի, գրում ա, գնա բեր Քեզ արի, գրի։ կյանքիդ մեռնեմ։ Հա, բա ոնց, բա քո անունով չգիտեմ։ Ցավդ տան, քո անունով ով կգրի։ Քեռի, Հա ջան։ Տնական բերեմ, թե պետական։ Հա ծնողի մար ինչ տարբերություն արա, զավակը զավակ ա, մի բան բերել ի կյանքիդ մեռնեմ։ Գնա, գնա արի։ Կարգ ու կանոն գոյություն ունի, հերթականություն գոյություն ունի, պրոստը չես կարող անես, սա դեմոկրատական երկիր ա։ Կյանքիդ մեռնեմ, բա պրոբլեմն էլ էդ ա, որ դեմոկրատական, այլ ի ցավդ տանեմ, բա մի մենք էդ ենք փոխում, կյանքիդ մեռնեմ։ Ուղղակի չես կարող անես, չես կարող ուղղակի ընտրությունների մասնակցես։ Հիմա պիտի մենք զանգենք պատկան մարմիններին, իրանք մեզ հերթականությունը ասեն, ինչ քայլերի հաջորդականությամբ պիտի էս գործը առաջ տանեն։ Այ պատկան մարմինների կյանքին մեռնեմ, հեսա զանգենք։ Ալո։ Կան հանձնաժողով, լսում եմ։ Ուզում ենք թեկնածություն դնենք, ցավդ տանենք։ Դրա համար ինչ ա պետք, որ արագ լինի, էլի, որ շուշուտ անենք։ Ալո։ Չես լսում։ Լսում եմ ձեզ։ Կյանքիդ մեռնեմ, ասում եմ ուզում ենք թեկնածություն դնենք։ Ինչ ենք անի, որ շուշուտ էնա վիրատված անենք, շուշուտ ընտրվենք, հա։ Հարգելի քաղաքացի, ըստ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի ազգային ժողովի ընտրություններին թեկնածու առաջադրվելու համար բնակված Ա կյանքիդ մեռնեմ, լա մի րոպե, էլի։ Ունենա ընտրական իրավունք։ Լա մի րոպե։ Ալա մի րոպե, էլի, ինչ ես, ցավդ տանեմ, լա այդ բյուրոկրատական լեզուն, թող։ Մի հատ մարդավարի բացատրի տենանք, այդ վելե վելե ինչ հա, չեմ սկանում։ Կյանքիդ մեռնեմ, մի հատ նորմալ էլը բացատրի։ Հարգելի քաղաքացի, խնդրում եմ կոռեկտ գտնվեք։ Ինչը չի կոռեկտ, որ կյանքիդ մեռնեմ, ակուրատնի խոսում եմ, ինչ չի կոռեկտ։ Ինչ անջատեց։ Ջանք հեռու վրա, հեռախոսը Ջանքերի պիտի կոռեկտ խոսաս, պիտի հարգալից խոսաս։ Ապո ջան, այդ խի ես անջատեմ։ Տրուպկեն խի ես դնում, ցավը տամ, հետդ խոսում եմ։ Հայրիկ ջան, մենք ձեզ հետաքրքրող տեղեկատվություն ձեզ փոխանցեցինք։ Հավելյալ հարցերի դեպքում կարող եք ներկայանալ ընտրական հանձնաժողով եւ կպատասխանենք ձեր մյուս հարցերին։ Ահա, ջանքերի։ Դու ես վերջին 5 տարին։ Դե ես սրանց փա գիտեմ, կյանքիդ մեռնեմ։ Հենց ընտրվինք, չէ, առաջինը սրանց պիտի ես բռնեմ, փագեմ, կյանքիդ մեռնեմ։ Սենց ճվճվալով, մուննատ գալով դու Հա մի հազար բան ասավ, ես շատ եմ հիշում, ես էլ ձեր այդ դեմոկրատիան, էլի։ Բա դու ինչ ես ուզում, որ դեմոկրատիա չլինի։ Կյանքիդ մեռնեմ, այսքան թղթաբանությունը բանը պետք է, լավ չի լի, ես կլեմ ու վсё։ Լավ չի, լավ էլի, ի սկզբանե սա պարզ ախպեր, պարզ հասկանալի ակուրատի, ցավդ տան։ Ջանքերը Երևան պիտի գնանք։ Երևան գնում եմ ինչ անեմ, այ պիտի գնանք, բնակիչների հետ հանդիպենք։ Դե որ պետքա գնատենք։ Գնանք, ակուրատնի, մի հատ մազերը ցանրում ես, մի հատ լողանում ես։ Դե լա այս էլ քու կենացը, ցավդ տանեմ։ Սաղ անիտենք, սաղ էլի կյանքիդ մեռնեմ, չմտածես։ Մի հատ կոստյում ճարես էլի քեզ։ Կոպեկը որդի անճարել։ Ջանքերի մի խի ենք եկել այս ապարատը։ Կյանքիդ մեռնեմ, բա կոֆեի ապարատը ցավդ տանեմ, օջախ ա, բա եկել ենք հասես, դե մի հատ չմտնենք, ցավդ տանեմ։ Ջանքերը գիտես, ես մի փոր հացով գործանող մարդ եմ։ Կոֆե տեղը լինի, ես ինչ պետքա կանեմ, էլի։ Արա կյանքիդ մեռնեմ, կոպեկ չունեմ, է, արա։ Ես էլ չունեմ, է։ Ահա։ 51-ա։ Good luck, good luck. Don't forget us. 200 դրամ։ 200։ 200 դրամ։ Կյանքիդ մեռնեմ, արա։ Մեր տուրիստ բարեկամ։ Կյանքիդ մեռնեմ, դու իմ ախպերն ես։ Պատկերացրու, այդ շենքում նստած էիր, իջել ես, նկարվես էլի բրցանած կապուչինով։ Всё, ես մեջն եմ, ահա։ Լավն ա, ջանքերի։ Բութն ա քո գործիքը։ Հա դե պհել եմ էլի այդ Բութը քո գործիքն ա։ Հա։ Քո ուժը քո բռունցքի ու բութի մեջ ա։ Էլ ա, ահա։ Լավն ա։ Էս լսի, որ ընտրվես։ Հա։ Էս մերը պտի լինի, սախ, ինչ ուզենք։ Կյանքիդ մեռնեմ, բա ումը պտի լինի, բան չի մարենք այսքան վիզ դնում, ցավդ տանեմ։ Լիքը բան քեզ տեմ տա, մեր ախպերներին տեմ տա, բան շտիլի, ցավդ տանեմ։ Նախ էս արտասահմանյան բաները տենք փագի, կյանքիդ մեռնեմ։ Թող մեր ընկերները աշխատացնեն էլի կամ ըլելուց էլ ռուսական էլի, հա։ Ատե չես տնի առաջ որ տենց էր ինչ վատ էր։ Հեն կյանքիդ մեռնեմ։ Շատ լավ ա։ Բանը ակուրատնի դասավորիչ, ցավդ տանեմ։ Լա տես ինչ թանկանոց ավտոներ ա։ Հենա դրանք հետ եմ, հանի տեմ ղրդաբով ռադանեմ, թող լադամադա ալի, էլի ակուրատնի, հա։ Հա, բա ինչ տոկով պաժառ մաժառ կլինի, խայտառակ կլենք։ Հա, գործ չունենք, արա դրանք։ Էսի մետեն չեր են կյանքիդ մեռնեմ։ Լավն ա, դուրս ա գալի, ոգևորվում եմ։ Բա ցավդ տանեմ, կասկածում ես ջանքերու վրա։ Վլաստը զգում եմ արդեն Բա մեջ։ ցավդ տանեմ, արա։ Կարևոր երևամ էլի, ջոգիր։ Խրոխտ։ Հա, խրոխտ էլի նենց մի հատ արծվի նման էլի։ Հա, բաժակդ խանգարում ա, է։ Հա? Բաժակդ։ Հա, էդ է հեչ, ահա։ Սիրում նկարի, ահա։ Հա, կյանքիդ մեռնեմ, այ նկարի։ Նկարի, ահա։ Տես ընտրողները։ Ես Ռուսաստանից նայում։ Կյանքիդ մեռնեմ։ Всё, գնացինք դե։ Գնացինք անջատի, всё։ Սրանց վտարիտ ենք։ Infocom-ի եթերում շարունակվում է քաղաքական հարցազրույցների շարքը։ Այսօրվա մեր հյուրն է գրող, հրապարակախոս, փիլիսոփա, հարցեր լուծող, հավակնոտ գործազուրկ, վարչապետի թեկնածու պարոն Ջանքերին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Այսինքն չեք երգում այդ խոսակցությունները։ Չէ, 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 եթերում ոչ մի տենց ալկոհոլային բան չենք կարող, իրոք չենք կարող, էլի։ Պարոն Ջանքերի, էս գոնե հիմա չէ։ Չի թույլատրվում, պարոն Ջանքերի։ Չի կարելի, չի թույլատրվում։ Էսա մի կտոր հաց ուտենք, ցավներ տանեմ։ Հա, լարխային է, կարա ջան, մեր երկիրն այսա ես եմ դառնում տանը։ Ձեզ ով կարա բան ասի, ցավներ տանեմ։ Եթե չկընտրվեք, անցնեք։ Եք, հա։ Կյանքիդ մեռնեմ, նայ, եթե այդ աշխատանքը մտավոր աշխատանք է, ես չեմ կարող չխմեմ։ Մտավոր աշխատանքը պահանջում է, որ Ջանքերին մի երկու բաժակ խմի, սա իմ բենզինն է, ցավը տան։ Այսինքն կախվածություն ունեք խմիչքի։ Ա, չէ, այ կյանքիդ մեռնեմ, ես որ պահին ուզեմ կթարգեմ։ Իմար մեկ ա, ես արժեք գաղափար, բան չունեմ։ Ժողովրդին ինչ դուր գա, այնքան նա ընտրեն, էլի կյանքներիդ մեռնեմ, էդ ա։ Շատ լավ։ Գլխի ես։ Քանի որ մենք ժողովրդի մի մասն ենք որպես լրագրողներ, մամուլի ազատությունից ենք ուզում խոսել։ Պառնում էիք, որ Սուսինայի էլ չի լինելու լրագրող, հետո հարցեր տվողներ չեն լինելու։ Խոսքի ազատության հետ ինչ եք անելու։ Կյանքիդ մեռնեմ, նայ, խոսքի ազատությունը դա ամենասխալ բանն ա, որ կարա լինի, որովհետև այսօրվա դրությամբ ամեն մեկը կարա իր խոսքը ուզենա ասի։ Բայց հո դա չի նշանակա, որ ամեքի խոսքը արժեքավոր է, կյանքիդ մեռնեմ։ Առաջ հերթին որ եկա, այ քեզ տեմ փագի ու քեզ տեմ փագի, կյանքիդ մեռնեմ, որ դուք այդ ձեր խոսքի ազատությունից օգտվել ու ճիշտ ձևը, չափը իմանաք, ցավդ տանեմ։ Կգնաք բերդը մի երկու տարի կնստեք, ընդի ձեզ կբացատրեն խոսքի ազատությունը որն է։ Հիմա դուք մեզ սպառնում եք։ Ես չեմ սպառնում, ցավդ տանեմ, ես իմ նախընտրական ծրագիրն եմ ասել։ Գնալու եք Լյովան ձեզ հարցեր տա իրա գրած, դուք էլ պատասխանեք այդ հարցերին։ Երբ։ Դե երբ որ մեզ փակեք, որ ասում եք խոսքի ազատությունը։ Ցավդ տանեմ, այն վաղ հարցերի բոլոր պատասխանները Ջանքերին պիտի տա։ Մի որ ուրիշը գալիս է, իրա ծրագիրը ներկայացնում է, օրինակի համար։ Հիմա սա օրինակի համար է։ Բայց մի րոպե, էլի, հələ չենք ամփոփել։ Հա, հələ մի րոպե, բայց սենց չի։ Բայց սենց չի, էլի, Լյովա ջան, սենց չի ելնում, բայց մի րոպե, էլի։ Սենց, բայց ոնց եղավ ախր։ Ես, մի րոպե, հա, մի րոպե։ Մի արեք։ Գլուխները ջարդի դեմ Ատմեմ քեզ, ատմեմ։ Ջանքերի կարելի է։ Դա կյանքիդ մեռնեմ, պարոն։ Պարոն, ցավդ տանեմ։ Приходи, приходи, приходи. Садись, пожалуйста, садись. Ինքը կոմպոզիտոր է, Ջանքերի։ Здравствуйте. Կոմպոզիտոր է, երաժիշտ է, Mr. Magic-ն է։ Մեր կուսակցության համար մեզ երաժշտություն ա պետք, հիմն ա պետք։ Կյանքիդ մեռնեմ, լա այս տղու մատերին արա նայ, լաղերին նայ, ցավդ տանեմ։ Կյանքիդ մեռնեմ, ես ում ես բերել դու արա։ Ուզում ես ինձ խայտառակ անես։ Всё нормально, всё։ Ուզում ես խայտառակ անես ինձ, Լյովա։ Ինքը լավ մասնագետ է, լավ մուզիկանտ է։ Աբա որ մուզիկանտ ա, գործիքները ուր ա ցավդ տանեմ, ուր ա իրա դհոլը, ուր ա։ Մես ինչ դուբլ մեխախփե ականջին արա։ Ալա սրան էլի կյանքիդ մեռնեմ, արա ներվերս խախտվեն, ես որ ընտրվի սրա նմաններին վտարիտ եմ, ցավդ տանեմ, ես ականջ հողերը քաշիտ եմ, պոկեմ, կյանքիդ մեռնեմ։ Ինչ ա գրեմ, համ ինչ ա, էս ինչ ա։ Ծխկը ա գրել, կյանքիդ մեռնեմ, սրա տակ։ Сейчас, сейчас покажу. Ջիմիկ երգ չի արա։ Ջիմի, ты Ջիմիկը знаешь, Конечно, конечно, он же наш. Կարգին տղա եմ, հա։ Կյանքիդ մեռնեմ, ты хороший человек, но почему покрасили этот Ногти? Ну, я артист, это мой образ. Տղամարդ պիտի սիրուն, ակուրատնի, կտրած, թրաշված ես էդ, լավ ա, բեխերով ես լավ ա։ У меня есть тост, дядя Джан, за вашу партию, чтобы у вас все было хорошо, чтобы вас выбрал народ. Россия вам поможет, поддержит. Կյանքիդ Всем, что մեռնեմ, нужно. Հայդին տղա ա։ Ты мне уже нравишься. Хороший ты человек. Просто эти ногти убери. Все будет хорошо у тебя, дорогой. Ну, ногти я не уберу, но... Ну, ладно, как знаешь. Артист так артист, что мне сказать. Հիմա տեսի կծի կյանքիդ մեռնեմ, ահա։ Դե դա մի գործ անի տենք, ցավդ տանեմ։ Ջիմիկ вообще лучший. Հա կյանքիդ մեռնեմ, արա դու ղայտին տղա ես փաստորեն, արա։ Պյոս չէ՞։ Պիոն, պիոն, конечно։ Ո՞ր դու էլ փորձես, տարբերվես, Ա կյանքիդ մեռնեմ, ուրեմն ջանքերին իր իմիջը պտի թողա դրանով տարբերվի։ Կյանքիդ մեռնեմ, շատ լավ է։ Ես սիրում եմ, գիտես, անում եմ տանը, հիանում եմ, պրոստ դուխ չեմ անում սենց դուս գամ, բայց շատ սիրում եմ։ Կյանքիդ մեռնեմ։ Ջանքերի, դա տենց չէ, ականջից հեռու ես պահում, լարը ձգած, կնոպկեն սեղմում ես, խոսում ես, չես խառնում, պարզ գործողություն է։ Մին, մին, լսվում ա։ Հա, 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 լսվում ա։ Կյանքներիդ մեռնեմ, ընտրությունների օրը կգնաք ջանքերում կընտրեք։ Արաղը ձրիտեմ, Սարգիս Զակուսկին ձրիտի լի, ցավները տանեմ։ Սաղ լավ բաներ անիտեմ ձեր մար։ Ալյովա ջան, լա համբերի էլի կյանքիդ մեռնի։ Հարգելի քաղաքացիներ, հերթական խորհրդարանական ընտրություններն ա, տվեք ձեր ձայնը ջանքերում։ Հա, կյանքիդ։ Կուլտուրական պիտի խոսաս։ Հա, կյանքիդ մեռնեմ, արա։ Հարց ես բռնել։ Ժողովուրդը իմ լեզուն սկանում ա։ Ցավներդ տանեմ, կընտրեք ջանքերուն, ջան ասենք, ջան լսենք, ցավներդ տանեմ։ Արաղը ձրիտի լի, Զակուսկին ձրիտի լի, կյանքներիդ մեռնեն։ Ալա մի հատ ժպտացեք, դենքների ժպիտ տենամ էլի։ Դա ժպտացեք, կյանքներիդ մեռնեն, ցավդ տանեմ։ Ինձ կընտրեք, ջանքերուն կընտրեք։ Ժպտալն էլ հո ձրի արա, ժպտացեք էլի, կյանքներիդ մեռնեն։ Կընտրեք ջանքերուն, ջան ասենք, ջան լսենք, ջան ասենք, ջան լսենք։ Բալե ջան, մի բան է դու ասես իմ օգտին։ Ինչ ասեմ, մենակ քեզ լավ ճանաչում եմ, գիտեմ, որը որ բարին ա, այն էլ կատարվելու է։ Կյանքիդ մեռնեմ, այ դե մի հատ էս շենքերի ֆոնին սիրում մի հատ բան անենք։ Էդ ինչ էր դրա անունը։ Ուղերձ, հա, ուղերձ, ուղերձ նկարենք։ Կյանքիդ մեռնեմ։ Բան տենք անել, էլի ցավդ տանեմ։ Ընտրություններից հետո Լյովա լսում ես, լավ կտին վրա էլի այ կյանքիդ մեռնեմ։ Ընտրություններից հետո ստուգիտեն, ով ինչ չի ընտրել, կյանքիդ մեռնեմ, ու տուն մուն ունի, սեփականություն վեր տեմ ունի, տամ, ով որ ընտրել ա ջանքերում։ Գլխի ես։ Ոնց չի Կյանքիդ մեռնեմ։ Էս այ Ոնց սիրում ես մարդկանց իրանց տունը ձեռից բերում։ Սովորական կյանքիդ մեռնեմ, Սա դեմոկրատական երկիր ա, մարդիկ սեփականություն Այ ունեն, ցավը իրավունք ունեն, տանեմ։ հասկանում ես։ Ահա էլի իրավունք ունեն, իրավունք չեն վերունում, հո տունն են վերունում։ Չէ, Ցավը տեն տանեմ։ զորբայությամբ առաջ։ Կյանքներիդ մեռնեմ, ընտրեք ջանքերուն, ջան տենք ասի, ջան տենք լսի, սաղիդ տներ տեմ տա, ցավներդ տանեմ։ Տները այնա շինարարությունները վիրատված անիտեն, Տենա վիրատված շինարարություններ անենք, սաղիդ տներ բաժանեմ, կյանքներիդ մեռնեմ։ Ով ինձ ընտրի, կյանքներիդ մեռնեմ։ Ընտրեք ինձ, որ տուն ու տեղ ունենաք, սաղ լավը լի ձեր մոտ։ Դե վсё, կընտրեք ջանքերուն, ջան ասենք, ջան լսենք։ Առաջ ենք գնում, հավեսով, ժողովուրդ ջան։ Ահա։ Վсё, Լյովա ջան։ Լյովա ջան, վсё, լավը, լավ, այնա տարկցի Instagram։ Լավ է, լավ քու մոտ, Լյովա։ Լավ է տեղ ես բերեմ, մալադեց։ Լյովա ջան, դե լա գնանդի կյանքիդ մեռնեմ։ Հա։ Ընդդիան կադրը մի հատ բռնի ակուրատնի, ցավը տան, որ ես սիրուն ես խիմզավոդի բաներ երևա, ցավը տանի։ Գնա, դե լա գնանդե։ Ջանքերի դու էլ ես մեր խիմզավոդի նման խրոխտ ու Ա վստահ։ կյանքիդ մեռնեմ, արա։ Ցավը տանեմ, ապրես։ Ահա։ Զվուկը բանը լա ստուգի, տես թե լավ ա սկսեմ։ Հա, հա, քու զվուկը լավ։ Վсё, ահա, դե սկսում եմ։ Կյանքներիդ մեռնեմ, ժողովուրդ ջան։ Ցավներդ տանեմ, հենց ընտրվի, չէ՞։ Էս խիմզավոդը որ տենում եք, առաջվա նման բացի տեմ, կյանքներիդ մեռնեմ։ Աշխատեք, սաղդ գործ ունենաք, ցավներդ տանեմ։ Գաք ձեր մար ակուրատնի առաջվա նման, գործի իրիգունը գնաք հոգնած տուն, խիշներդ հանգիստ քնեք, կյանքներիդ մեռնեմ։ Ջանքերուն ընտրենք, ջան ասենք, ջան լսենք։ Ահա, Լյովա։ Լյովա ջան, լավ է, լավ, չէ՞ կյանքիդ մեռնեմ։ Դե արի, արի, էնա իջնենք, Փուգը չորացել ա, մի բան խմենք կյանքին, հա ջան։ Սենց չես կարա, էս դու էս գործարանները, էդ ինչ խոստումներ ես։ Ախի չեմ կարա կյանքիդ մեռնեմ, խի չեմ կարա։ Էկոլոգիան փչացնի տես։ Ա կյանքիդ մեռնեմ։ Առաջ որ աշխատեմ, մեր էկոլոգիա չկա։ Հին տեխնոլոգիաներով չես կարա սա շահագործես։ Հիմի լրիվ ուրիշ ձևով են օգտագործում։ Այ կյանքիդ մեռնեմ, արա բիզիկ ջան, լա լսի, ցավդ տանեմ, էդ ես կանում եմ, բայց վիդեոյի մեջ պտի չէ մի բան խոստանան, կարա որ մարդիկ մեզ ընտրեն, այ կյանքիդ մեռնեմ։ Լաստե։ Արա Լյովա ջան։ Շատ տանես այդ բանը, երկաթեղենը հանձնես, այ կյանքիդ մեռնեմ, հսկացանք սա վիդեոյի համար ա, ցավդ տանեմ, հո չեմ սարքելու, կյանքիդ մեռնեմ, պարզ ա։ Վիդեոն չանենք, գցենք մարդիկ վատ ան ընտրեն, ցավդ տանեմ։ Բայց մարդիկ հիմար չեն, հասկանում են մարդիկ։ Այ կյանքիդ մեռնեմ, մարդկանց կյանքի ես մեռնեմ, հա։ Բարեփոխումներ պիտի անես։ Կանենք, էս էլ տենք անի, էն էլ տենք անի։ Խոսքը ուժ ա, հա, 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 կյանքիդ մեռնեմ, դու այն նկարիչ, չէ՞։ Հա, դու այդ ուժից պիտի օգտվես, քո խոսքը պիտի քո ամենաառաջի զենքն էլ լինի, ուժն էլ լինի։ Հա, քո տոկունությունը քո ձայնի մեջ պիտի լինի։ Հա, ցավդ տանեմ, էլի։ Հասկանում ես։ Էլի, էլի, Լյովա ջան, դու այն նկարիչ ես, ցավդ տանեմ։ Հա։ Դե դու գցես Instagram։ Գցիտ եմ, հա։ Մարդիկ սուտը աչքերից հասկանում։ Հա, դե այ ցավդ տանեմ, բա մինչև մի քիչ չեն ստացի։ Ուր ես հիմա, ուր ես դու, քեզ եմ միշտ սպասում։ Ալյովա ջան, էս խի ես ինձ էս էշի վրա հանի, այ կյանքիդ մեռնի։ Ժողովրդի մոտ խայտառակ ես անը։ Դու ժողովրդի ծոցից դուրս եկած ես։ Է, հա, էլի ծոցից դուրս գամ, բայց հա, իշի վրին նստած չեմ դուրս եկի, այ ցավդ տանը։ Սարերը քանդիտենք, տեղը շենքեր սարքենք, ձորեր ասֆալտ ենք անի, կյանքներիդ մեռնեմ։ Լյովա ջան, լավ չի։ Լավ ա, լավ ա։ Ահա պոտենցիալ ընտրող ա։ Գալիս ես կյանքիդ մեռնեմ։ Ես ձեր խաթր չեմ գալի, տավարս ընդիա։ Բարև ձեզ։ Քանի կով ունեք։ Քեռին ընտրվի 4-ը տի դառնա։ Էս ֆիրմային կովեր են։ Արա, ա Լյովա ջան, իշի ռուլին մտիկ արա, ցավդ տանեմ արա։ Չի գալի, որ ընտրվենք էս ջուրն էլ ա գալու։ Վարար գալու ա։ Գյուղացուն ես չտեմ խափի, կյանքիդ մեռնեմ։ Մենակ պետք է անվտանգություն համակարգերը դնենք, հա, կամերայա, ոստիկաններա, որ մեր ազգային արժեքները պահպանեն, կյանքիդ մեռնեն, հետևան սաղի կյանքին, ով ինչ անում, ով ինչ ա շնչում, որ գյուղը անարատ մնա, ցավդ տանեմ, գլխի է։ Բայց տենց սահմանափակում ես է իրանց ազատությունը։ Կյանքիդ մեռնեմ, ինչ են անեմ, որ ես է սահմանափակում եմ։ Հոգնի ջան քեռի։ Քեզ ինչ Դե կա, բա դու էշի վրա նստած գնում ես։ Բա գյուղը հոգնեցուցիչ ա, կյանքիդ մեռնեմ, հենց գիտես գյուղը հեշտ բան ա։ Մի քիչ ժողովրդին շահագրգռի ոռոգման ջրի, սերմնացու բերքի մա։ Սերմնացուն էլ տիլի, ոռոգման ջուրն էլ տիլի։ Ասա որ վարար առնելու էլ։ Վարար տիլի, ժողովուրդ ջան, քչքչալ է գատի։ Բայց բռնապետական կոչեր մի արա, քեռի։ Այ կյանքիդ մեռնեմ։ Մարդիկ, հասարակ Ես պարադշտի մարդ եմ, ինչ բռնապետ արա։ Բռնություն չեն սիրում, հասկանում ես։ Ցավդ տանեմ։ Գնացի։ Արա, այդ բուկլետը սեր ուտեմ, Լյովա։ Չէ, Արա ջան, բուկլետը ուշադիր ոնց էլի։ կարա ուտի։ Կերավ, արա։ Իմ Ֆորդի վրա եկա կպցնեմ։ Հա, քու Ֆորդն ա, Ա, քու կյանքին մեռնեմ։ Էս երկուսն է իմն ա։ Դու ես քշեմ։ Չէ, իմն ա, ես եմ առել, շոֆերներն են քշել։ Ա, քու կյանքին մեռնեմ, արա դու լրիվ արա իմ կուսակցության անդամ ես պատրաստի, ցավդ տանեմ։ Բայց ես հետևից կպցրեք, էլի։ Հա, ցավդ տանեմ։ Ստիակ։ Լյովա ջան, լա կպցրա։ Բայց դեռ հետքեր չի թողում, չէ՞։ Թողում ա։ Ցավդ տանեմ։ Թողում ա իրոք։ Հա։ Ա, Լյովա ջան, լա կպցրա արա։ Քեզ ինչ պաշտոն տեմ տալ, ասա։ Եսի։ Լա մտածի ասա։ Նախարար ես դու այնա պատրաստի, կյանքիդ մեռնի։ Հա։ Հա, բա։ Թշերդ սիրուն կարմիր, բա ոնց։ Ախի չեք գնում տան չորդ։ Տան չորդ հետ են գնա։ Ո՞վ ա։ Ջան քեռի, ես եմ, կարելի ա։ Լյովա ջան, դու ես։ Հա։ Հա, կյանքիդ մեռնեմ, արի, բա ոնց։ Լա նայ։ Հա։ Լյովա, գլխի Լավ ա։ է։ Լա ոտքո։ Ջան քեռի, ես լա սպասի, լա այս գործով եմ եկել։ Լավ բաներ չի եղել, լա նայ, այդ ուրեմն վախ խորած խնդիրներ կան, էլի շատ լուրջ։ լուրջ պետական մասշտաբի խնդիրներ կան, էլի, լավ սպասի։ Գրքի հետևին պատասխանեն, հայ, նետրալ է կյանքից մեկը։ Նայ, այս հնդիկներին, որ դու բռնել ես, մենք խնդրի առաջ ենք։ Ես ում եմ բռնել, այ կյանքից մեռնեմ։ Որ ստեղ բռնել խմացնում էիր իրան ու իրան փող ես տվել։ Հա կյանքից մեռնեմ, բա առաքում արել, փող չտամ, դա առաքում չի։ Նայ, այդ քո խոսացածը կոռուպցիան բնիկ են վարդայտել է, գցել է ինտերնետ ու ամբողջ ինտերնետում սենց այդ պալոսկեքի վրա տակից քո ձենն է։ Հա կյանքից մեռնեմ, արագ ասենք բանով, մենք искусственный ինտելեկտով։ Էլ այդ չի աշխատում, էլ այդ Այ կյանքից մեռնեմ։ Կրուտիտը չի աշխատում։ Սաղի մոտ աշխատում, մեր մոտ չի աշխատում, դա լցրա։ Գիտությունը շատ արագ է զարգանում, անցած ամիս Ասում եմ, լա ստի էլի, Արա ջան, լա նայ։ Այդ ինձ չի ոգևորում։ Լա նայ, լա մի հատ նայ, լա ուղիղ աչքերից մեջն է, լա այդ վերդիր, լա վերդիր, ցավը տանի։ Հələ նայ, հələ շունչ քաշի, հետս։ Մի, երկու։ Ես էլ քո հետ չեմ մասնակցում ոչ մի քաղաքական պրոցեսի, դու ինձ հետդ չլել ես այս 3 ամիսներին մանիպուլյացիայի արդյունքում քո հայացքների զոհն ես սարքել, դառել եմ քաղաքական դիակ։ Ես ուզում եմ գնամ իմ գազի տեսչությունում աշխատեմ, իմ շչակները, դու ինձ փող չես տալի, դու նույնիսկ գազի սպասարկման գումարը չես վճարել, ես 3 ամիսա գալիս եմ, ես դրա համար եմ գալի, ինձ քաղաքականություն պետք չի։ Կտամ Լյովա ջան։ Լյովա, ես փող ունեմ քեզ, չեմ տալի։ Այդ իմ փողը չի, ցավը տանեմ, դա քաղաքական նպատակների համար ուղարկված փող է, կյանքից մեռնեմ։ Ես սա հատ-հատ կոպեկ-կոպեկ պտի Սաշային աչոտ տամ, ինչ ենք արել։ Ցավը տանեմ, կպել ես, պտի խաղաս, կյանքից մեռնեմ։ Կոստյումս է տուր ջանքյարի։ Այդ իմ գործի տեղի կոստյում։ Աշկը կոստյումն ա գալի, այ կյանքից մեռնեմ։ Ընտրվես քո համար բրենդային կոստյում կառնես էլի։ Հա քո համար ինչ եմ գալի։ Ինձ պետք չի, ես դուրս եմ գալի, ես քաղաքական պայքարից, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ես չեմ ուզում ինչ-որ մեկի ձախ ձեռքը ելնեմ։ Գնա այս դռան տեղ էլ չհիշես, արա։ Այս ասքան փողը ունեմ, վախում ես նա թազա Լյովա չգտնեմ։ Օրվաշլյակու։